Անցած օրերի ընթացքում մենք իրականում չենք ունեցել երեխայի առնվազն այս րոպե, իհարկե թութու, որևէ դեպք, որը ուղղակիորեն առնչվի այս գրիպի հետ, եւ չենք ունեցել երեխա, որը գտնվել է արհեստական շնչառության ապարատի տակ, եւ ծանր դեպքեր եղել են ռեանիմացիաներում, բաժիններն են աշխատել մեծ ծանրաբեռվածությամբ, բայց ինչևէ կարծում ենք, որ մենք վստահ ենք, որ կատարվել է ամենահնարավորը, դուրս է գրվել, դա նախարարությունն է հայտնում է շուրջ 600 երեխա, եթե վերցնենք, որոնցից 1/4-ը մոտավորապես թոքաբորբերով երեխաներ։ Ինչ վերաբերում է վերջին օրերի միտումանը, ես ուղղակի կասեմ, որ վերջի ընդունումները, որը մենք ունեցել ենք նախորդ 2 օրվան, ունեն միտում իջեցման։ Կարևոր է, որ ցածր աստիճանի ջերմաստիճանը չգցել, քանի որ դա նպաստում է վիրուսների սպանելուն, ավելի բարձր պարզ է, որ նա պետք է վերահասկել, պարզ կանոն է հեղուկներ տալը, կարծես թե ինչ-որ լսել եք բոլորդ, բազմից եք լսել, հիվանդ երեխան պետք է ստանա շատ հեղուկներ, եւ մենք շատ դեպքերում հիվանդանոցներում անում ենք այն, ինչ-որ տունը չի իրականացվել, քանի որ այդ հեղուկը, որ նա պետք է ստանար բերանացի, նա ստանում է ներերական եղանակով, որը բուժման ամենաառավել կարևոր օղակներից մեկն է։ Որոշ դեպքերում պարզ է, ելնելով օբյեկտիվ վիճակից գնում է հիվանդանոց։ Երբ է գնում։ Դրանք են, եթե կայուն ջերմության բարձրացում կա, մի քանի օր եւ ավելի։ Եթե ամենակարևորը կա շնչառության դժվարացում, հաճախացում, որտեղ արդեն եւս բազմիցս հնչեցվել է, այս վիրուսները սիրում են ախտահարել թոքերը, թոքերի ախտահարումը բերում է դժվարաշնչության, համապատասխանաբար երեխայի շնչառության գնահատումը հանդիսանում է նաև խնամքի շատ կարևոր պահ, եւ եթե ծնողները գալիս են, առաջի հարցը, որ ես տալիս եմ, մենք տալիս ենք, դա ոնց է կարծում երեխայի շնչառությունը ավելի դժվարացած է, ավելի հաճախացած է։ Մյուս նշանները, իհարկե կապված են դրանք կենտրոնական նյարդային համակարգի աշխատանքի հետ, եթե Աստված ոչ արասցե, տվյալ վիրուսը ախտահարում է կենտրոնական նյարդային համակարգը։ Խոսքը գնում է այնպիսի ախտանիշների մասին, ինչպիսին է քնկոտություն, կամ չափազանց գերգրվածություն, ինչ վերաբերում է վերսկսմանը, կարծում եմ սա շատ գտնվում է հսկողության տակ նախարարության համապատասխան ծառայությունների եւ վստահ եմ, որ մոտակա օրերին վիճակը կվերագնահատվի եւ կորոշվի կընդունվի համապատասխան որոշումը։ Բայց այստեղ եւս շատ կարեւոր է, որ մեր ծնողներն հասկանան եւ մեր դպրոցներն հասկանան, որ այստեղ շատ կարեւոր կլինի ծնողների կողմից իրենց երեխաների վիճակի գնահատելը եւ պարզ ասած հիվանդ երեխաներին դպրոց չուղարկելը, եւ ամբողջ հիգիենայի, ամբողջ կանոնների պահպանումը, ինչ վերաբերում է դպրոցներին, դպրոցները, դպրոցական բուժքույրերը ունեն իրենց աշխատանքի մի մասը եւ այն նկարագրված է չափորոշիչներում, ինչ որ նոր բան չէ, դա կա չափորոշիչներում եւ իրանք պետք է կատարեն իրենց գործը, եթե ընդունվի որոշումը վերսկսվելու մասին։ Նման միտումները, քանի որ կան, դա կրկնեմ, խոսքը կգնա մոտակա օրերի որոշումը կկայացվի։